Տավուշի մարզի Դիլիջան քաղաքից 18 կիլոմետր հյուսիս պատմական ձորափոր գավառում է գտնվում Հաղարծին վանքային համալիրը։ Հայաստանի Հանրապետական կուսակցության Տավուշի եւ Լոռու մարզի տարածքային երիտասարդական կառույցները երրորդ տարին անընդ մեջ իրականացնում են համատեղ ծրագիր։ Հերթականը պատասխանայցներ Տավուշի մարզ երիտասարդները նախ այցելեցին վանք։ Պատմության մեջ հիշատակություն կա ավանդություն, որ եկեղեցիների բացմանոցման ժամանակ տեսել են Արցվախաղը երկնքում գմբետների վրա։ Եվ ժողովուրդը գոռացել են խաղարծու, խաղարծու, բարախաղի, ցաղարծի։ Իսկ վերևում արծունները խաղացել են։ Երկրորդ նշանակությունը, դերևս ավելի մոտ եւ ընդունելի, խաղարը դա վագրակատուն է, ծննել ծնել վագրակատուն է ծնա անտեղ, որովհետեւ այս ձորերում կան վագրակատուններ։ Եվ դա խորհրդանիշն է Մամենկոնյան սերունդի, փոքր սերունդի Կյուրիկյանների թակավորների։ Մեծը վագրեն են, պուջուներինը արդեն փոքր սերունդինը վագրակատուն է և քանդակված է եկեղեցիները։ Հաղարծինի ուսումնագիտական կենտրոնը հիշատակվում է 13-րդ դարի առաջատար մշակութային օջախների շարքում։ Հաղարծինը սկսել է ծաղկել 13-րդ դարի 30-ական թվականներից Խաչատուր տարոնացու հրաշնորթության ժամանակ։ Մինչ այդ վանքը երկար ժամանակ ամայացած էր։ Համալիրը կազմավորվել է տարբեր ժամանակներում կառուցված շենքերից։ Նրա կազմում են 3 եկեղեցի, 2 գավիթ սեղանատունը, մի քանի աղոթարաններ, խաչքարեր և այլն։ Ամենահինը Սուրբ Գրիգոր եկեղեցին է, որը կառուցվել է մոտ 10-րդ դարում։ Այն խաչաձև գմբեթավոր կառույց է 4 անկյուններին ավանդատներով։ Հաղարծնի վանական համալիրի պատմությունը լսելուց հետո երիտասարդները մոմեր վառեցին վանքում, աղոթք բարձրացնելով առաստված։ Երիտասարդների հաջորդ ուղությունը Դիլիջանի միջազգային դպրոցն էր։ UVC Դիլիջան քոլեջը 2014 թվականին բացված 2 նոր քոլեջներից մեկն է, բարեգործներ Ռուբեն Վարդանյանի, Վերոնիկա Զոնաբերդիի և նրանց գործընկեր առանձին անհատների ու կազմակերպությունների համատեղ նախագիծը։ UVC Դիլիջան քոլեջը հետխորհրդային տարածքում UVC կրթական ցանցի առաջին միջազգային քոլեջն է և ներկայումս հյուրընկալել է շուրջ 190 աշակերտի 63 երկրից, այդ թվում Եվրոպայից, հյուսիսային և հարավային ամերիկաներից։ UVC մյուս քոլեջների պես ուսուցումն այստեղ կատարվում է անգլերենով և աշխարհի առաջատար համալսարանների կողմից ճանաչված միջազգային բակալավրիատի դիպլոմաուսումնական ծրագրով։ Դպրոցի աշխատակազմի ներկայացուցիչները երիտասարդներին ուղեկցեցին վարչական ու այլ մասնաշենքեր։ Նրանք աշակերտների հետ միասին երիտասարդներին ծանոթացրին դպրոցի կառուցվածքին, եղան մարզասրահներում, դասարաններում, լաբորատորիաներում և գրադարանում, ծանոթացան դասավանդվող առարկաներին ու դպրոցում իրենց ուսումը ստացող աշակերտների առօրյա անցուդարձին։ Այստեղ հա յուրաքանչյուրս ունենք մեր աշխատանք, հա, այսինքն շաբաթական 1 ժամ մենք ոնց որ ուսանողական աշխատանք ունենք։ Իմը հենց ոնց որ տուրեր կազմակերպելն է ու արդեն շատ ինչ որ այտենց աշակերտների եմ հա տուրարել ու հաճախ հնչում են նույն հարցերը, այսինքն թե ինչպես ընդունվել ընդհանուր կյանքը այստեղի ու իրականում ամեն անգամ ոնց որ այդ տուրը անելուց ինչ որ նոր ձևով ես դպրոցը բանանում, որտեվ բաց է հայտում, որտեվ սկսում ես այդ իրանց աչքերով հա նայել դպրոցին։ Գրադարանի հուշամատյանում էլ կիսվեցին իրենց տպավորություններով հայ երիտասարդները, երկխոսություն ունեցան Եվրոպայից ժամանած աշակերտների հետ ու դարձյալ կիսվեցին տպավորություններով։ Այնտեղ նշան են, որ հաճելի է սովորել նման միջավայրում, նման մարդու։ Կարգ ու կանոն այստեղի պարզապես հրաշալի, ապշեցության նույնիսկ կարգ ու կանոնը։ Ու զարմանալի է, որ տարբեր երկրների ներկայացուցիչները այդքան համերաշխ ապրում են սովորում նույն հաստատությունում։ Շատ լավ է, որ այս տարի արդեն 20 հայ աշակերտներ ունենք մոտ։ Ավելի օտար միջավայր էր, բայց այնքան ջերմ ու այնքան լավ, որ մենք բոլորս տպավորված ցանկանում ենք այստեղ սովորել, եւ ընդունելությունը շատ լավ էր, ջերմ հյուրընկալությունը նույնպես, քանի որ մենք արդեն ընկերացանք Միշելի հետ, ով խոսում էր անգլերեն, մեզ բացատրում էր, որ ինչպես են իրենք սովորում այստեղ, ինչպիսի առօրյա ունեն, եւ հիմնականում մենք թարգմանում էինք, քանի որ մենք հենց թարգմանչական գործմասնագիտության սովորողներն ենք, մենք թարգմանում էինք Միշելին, եւ ուզում եմ ասել, որ իսկապես հրաշալի մարդիկ էին, եւ որպես ռասայական խտրականություն չկա, կրոնական խտրականություն, ուղղակի ապրում են համերաշխ, իրենց ներսում փորձելով հարստացնել իրենց գիտելիքները, եւ ինչպես պարզվեց մեր խոսակցություններից եւ մեր շփումից, այստեղ սովորել իսկապես շատ դժվար է։
ուղղակի կարելի ասել, որ մենք մի փոքր նախանձով ենք նայում այս երեխաներին, որ կարող ունեն նման հնարավորություն սովորելու այստեղ։ Շատ հաճելի էր, մեծ տպավորություններով ենք հեռանում ու կային ափսոսանքը, որ ինչու մենք մեր ժամանակ չկար այս դպրոցը, որ մենք չէինք կարող սովորել այս դպրոց։ Նույնիսկ ես հարցրեցի, որ տարիքից կարող են ընթվել, 16, 18, 18, 20, մենք արդեն անցել ենք ափսոս, բայց մեզ ցանկանում է մեր երեխեքին Իջևանի, Տավուշի, Լոռու մարզի բոլոր երեխեքը ընդունվեն համասը, ընդունվեն միջազգային դպրոց։ Իսկապես պատվորությունները մեծ են, եւ կենցաղը, եւ սովորելը, եւ այդ շփումը, որ կան, եւ այն համեստությունը, եւ խելացիությունը, ամեն ինչ էր մեր համար։ Նման նախաձեռնություններն ապահովում են երկու մարզային երիտասարդների սերտ փոխադարձ կապերը, փորձի փոխանակում եւ համագործակցություն։ Այս նպատակը հենց դա էր, որ մեր ուսանողները լինեն UVC Դիլիջան քոլեջում, որպեսզի կարողանանք մենք համեմատական եզրեր անցկացնենք այն պայմանները, այն կրթական ծրագրերը, որում մեր ուսանողներն են սովորում եւ որում սովորում են UVC Դիլիջան քոլեջի ուսանողները։ Ես կարծում եմ, որ սա շատ լավ հնարավորություն է եւ մեր հայ երիտասարդների, հայ աշակերտների ավակ դասարանների աշակերտների համար կրթությունը շարունակելու այս դպրոցում, քանի որ ինչպես մենք տեսանք, կրթական ցենզը, կրթական մակարդակը բավականին բարձր է եւ երիտասարդների աշակերտները բավականին լավ ուսումնառություն են այստեղ ստանում։ Մեծ տպավորություններ ստացանք բոլորս, մեր համար եւս հաճելի է ներկա գտնվել այս դպրոցում, քանի որ հետագայում բոլորս էլ կցանկանանք, որ մեր երեխաները, մեր ապագա սերունդը սովորեն նման դպրոցում, հետագայում կրթությունը արտերկրում շարունակելու նպատակով, նաև տեղեկացանք, որ այստեղից հնարավորություն է ընձեռում նաև եվրոպական, ամերիկյան եւ բարձր որակավորում ունեցող համալսարաններում կրթությունը շարունակելու, այն ինչ որ տրիշկային փուլ է սա։ Շատ հետաքրքիր անցավ, մեծ տպավորություններով վերադառնալու ենք Վանաձոր։ Ինչ վերաբերում է հետագա համատեղ ծրագրերին, ապա Տավուշցիներն ու Լոռեցիները վստահ են, ջերմ հարաբերությունների վրա ստեղծված նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Կրթական այս հաստատություններ ուսանողների վերջին կետը։ Ինչպես նրանք խոսեցին ու խոստովանեցին, նախանձելի տպավորություններով են այստեղից հեռանում։ Գլխավոր հիմքն էլ այնն է, որ կրթություն իսկապես հնարավորություններ է ստեղծում։ Անել Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Հաղարծին, Դիլիջան։